Նարիմանովյան խունտը ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Ինչպես ազատվել այդ խունտայից և ինչպես փրկել Սուրբ հայկական վերջին հողակտորը այդ թուրքաջհուդ լրտեսներից և ազգադավներից. Ոմակ, եթե մենք դիտարկում ենք այս նկարը և բոլոր նրանց, ովքեր սրանց անդամներն են, ապա նրանց վրա այն ուժերը, որոնք իշխում են Հայաստանում, այսինքն Անգլիայից եկող և Նատանյախուի կողմից հրահանգներ ստացող Արմենիա հյուրանոցի հրեաները, որոնք ազգությամբ թուրք Լևոն Տեր-Պետրոսյանին և ազգությամբ ջհուդ Սերժ Նարիմանովին և մնացած բանդայի անդամներին տալիս են տարբեր տիպի հրամաններ, ապա դրանցից ազատվելը շատ դժվար կլինի, քանի որ նրանք իրենց արմատները շատ խորն են գցել այս 26 տարիների ընթացքում. Եթե մենք դիտարկենք Նարիմանյան ստրուկներին, Նարիմանովյան ստրուկները, ահա, սա, որը ամենից մեծ զորքը ունի Հայաստանում և կարող է ամեն մի ցնցում ճնշել, ապա ինքը դա ստրուկ է և ինքը չի կարող որևէ նախաձեռնություն կատարել, նա միայն ձեռքի թաշկինակ է, որի վրա Նարիմանովյան ղեկավարությունը ունի տարբեր ալիբիներ և դրա պատճառով այս ստրուկը պետք է մինչև վերջ ծառայի իր տերերին. Նույնը նաև այս երիտասարդ ստրուկը, որը ոչինչ չի հասկանում Հայաստանի ազգային անվտանգությունից և միայն իր քամակն է փրկում ծախելով այն հայերին, որոնք ամբոստանում են, լսելով և դավադրություններ կազմակերպելով հայերի նկատմամբ. Նույնը, որը սա հանդիսանում է ռուսաջհուդ և նույնպես կատարում է Նարիմանովյան բանդայի առաջադրանքները, ռուսաթուրք այս գեներալը նույնպես կատարում է նույն այդ հրամանները և 23,000 իր ոչ հայեցի զորքով կարող է ամեն մի ցնցում տապալել. Նույնը, եթե ամբողջ ժողովուրդը կանգնի, ապա այս տականքին նշանակված է հատուկ նրա համար, որպիսի ազատամարտիկների մի մասը նրա դրոշի տակ ճնշի ժողովրդին. Այսինքն, մենք Հայաստանում ունենք երկու բանակ, հայերը, ժողովուրդը, և ունենք այս ստրուկները, որոնք պահպանում են Նարիմանովյան, Լևոն Նարիմանով և այլ տարբեր լրտեսներին հայերից, որպիսի կարողանան Հայաստանը մինչև վերջ կործանել։ Եթե մենք դիտարկենք ռեժիմի տականքներին, ցանկացածին այստեղ, որին ցանկանում եք վերցնել, ապա սրանք բոլորը միայն իրենց գրպանի կամ Հայաստանը թուլացնելու, Հայաստանը քանդելու վրա են աշխատում, կատարելով իրենց տերերի, որը տարբեր ճանապարներով նրանց ուղորդվում է կատարել Հայաստանի ոչնչացումը։ Դրա համար կատարվում է արտագաղթը, դրա համար ոչ մի գործարան, նորմալ գործարան, զենք արտադրող և ծանր արդյունաբերություն թեկուզ գիտական հիմնարկներ չեն գործում, գործում է միայն խայտառակ հիմնարկներ, որպեսզի սրանք կարողանան կորզել վերջին հայկական գումարները և փախուստի դիմեն սրանց մի մասը, իսկ մի մասը թուրքերի օգնությամբ կարողանան ոչնչանալ, որոնք իրենց գրպանները լսնելու համար դարձել են Նարիմանովյան հավերժ ստրուկները։ Այս բոլորը տականքներ են, սրանց ոչնչացումը դա ոչինչ էլ չի տա։ Այս ֆիլմում մենք խոսելու ենք շատ կարճ և կդիտարկենք միայն մի քանի հարցեր։ 24 անդամներից բաղկացած
4 գաղտնի կազմակերպություններ, գիտական, տնտեսական և ռազմական կազմակերպություններ, որոնք կազմված են հայերից և կիսահայերից, որոշում ընդունեցին 2 օրվա ընթացքում, թե ինչ կատարել։ Առաջարկություններ էր եղել սպանել տականքներին, սկսած գլխավորներից մինչև վերջը, որքան հնարավոր է, որը չընդունվեց։ Չընդունվեց, կասեմ ինչի համար և որ պահին չընդունվեց։ Արտասահմանին նրանց ունեցվածքը ոչնչացնել, նույնպես չի ընդունվել։ Ներս խուժել նրանց կարգերը, այսինքն ՀՀԿ ընդունվել, բարձր պաշտոններ զբաղեցնել, որից հետո կատարել նրանց ոչնչացումը, նույնպես չի ընդունվել։ Այժմ քննարկենք այս առաջի 3-ը, ամեն մեկը առանձին և ասնենք առաջ։ Սպանել տականքներին չի ընդունվել, քանի որ եթե մենք մեկ տականքի վերացնում ենք, հաջորդ օրը ավելի ուժեղ հսկողություն կլինի և մեր հայրենակիցներին կսկսեն նրանք ոչնչացնել, քանի որ լրտեսները ոչնչի առաջ չեն կանգնի իրենց հետևը փրկելու համար։ Արտասահմանին նրանց ունեցվածքը ոչնչացնելը դա ոչինչ չի տալիս, նրանք այնքան են գողացել, որ կարող են մեկ այլ տեղ նույնի կրկնապատիկը նույնպես կառուցել, դա միայն երեխայական խաղ է։ Ներս խուժել նրանց կարգերը դա հնարավոր չէ, քանի որ ամեն մի անդամի, նախորոք Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան նրանց հետևում են, տեսնելով նրանց տականք լինելու աստիճանը, ստրուկ և այլ հատկություններ, որ նրանք կարող են ռեժիմին ծառայել, իսկ մեր մտցրած մարդիկ այդ հատկությունները չեն ունենա, և դա ժամանակի հարց է, դրա համար այս 3 հարցերը չի ընդունվել։ Ընդվզում, չի ընդունվել, քանի որ դա երեխայի խաղ է, լարտեսը ցանկացած ընդվզում կարող է հազարավոր այրում թափել, և դրանով մենք ոչինչի չենք հասնի, կորցնելով նաև մեր հայրենակիցների հազարից ավելի մարդիկ, նույնիսկ մեծ ըմբոստացումները նույնպես ոչինչ չի տա, իսկ ամբողջ ժողովուրդը ոտքի հանել դա հնարավոր չէ, քանի որ ժողովուրդը մասնատված է, մի մասն էլ տարբեր ճանապարներով գաղտագողի նրանց լափամանի 500 կամ 1000 դրամների զոհնեն, դրա համար ոչինչ չի ստացվի, և ժողովուրդը չունի այն մակարդակը, որպեսի բարձանա և իր ազգի պատիվը պահի նման խունտային դուրս վրընդելով հայրենի երկրից։ Զինված հարձակում դա նույնպես չի ընդունվել, քանի որ զինված հարձակման դեպքում այն սարքերը և սարքավորումները, որոնք ունի Նարիմանովյան բանդան, շատ արագ ձևով կարող են կասեցնել, ինչպես նաև Սասնա ծառերի այդ փոքրիկ ըմբվզումը, որը ոչինչ չտվեց, այլ 33 երիտասարդներ այսօր փակված և կծահարվում են Նարիմանովյան բանտերում։ Եվ վերջում, երկրորդ օրվա վերջում մեզ միացավ մեր բարեկամ Ժտամը, և նա առաջարկեց այսպիսի մի խաղ խաղալ նրանց գլխին, իրար դեմ հանել, ընդունվել է և ի կատար կացվի։ Քանի որ մենք ունենք մոտավորապես 124 գիգաբայտ տարբեր լսումներ նրանց գաղտնի վարագույրների հետևում կատարված, մեկը մյուսի մասին ինչեր են խոսում և ինչեր են պայմանավորվում, ինչեր են դավում իրար նկատմամբ, ապա այդ բոլորը պետք է ի հայտ բերել և այդ խումտային մեկը հանել մյուսի դեմ։ Հիմա կասեք, բայց ինչ ենք բացի բաց մենք այս մասին ասում։ Քանի որ այնքան լկտի և այնքան խայտառակ մեկը մյուսին խայծել և վեր է բարձացել, որ այսօր նույնիսկ իրեն կարող են իրենց մեջ ունենալ այդպիսի
իրավիճակ իրար դեմ դուրս գալ և իրար ոչնչացնել։ Եթե մենք ուզում ենք փոքր ուժերով և ավելի խելացի ձևով հաղթել նման տականքներին, ապա պետք է նրանց հանել իրար դեմ, որի փաստերը մենք ունենք, որի ձայնագրությունները մենք ունենք, և մենք նրանց կհանենք իրար դեմ, որպեսզի իրենք հասկանան, որ բոլորն էլ դրանք լրտեսներ և ծախվասներ են, և մեկը մյուսի տակը քանդելով փորձել է բարձանալ կամ լափամանին ավելի մոտ կանգնել։ Այդ ժամանակ կբացվի բոլորի դիմակը, կբացվի նաև թե ով ում մասին ինչ կարծիքի է, ինչպես է հետևը լիզում և հետևից փորձում հարվածել դրանց։ Միայն այդ ճանապարով հնարավոր է նրանց ոչնչացնել, և որը պետք է անհապաղ արդեն ի կատար ածվի։ Ռուսաստանի մասին, քանի որ մոտ օրերս այդ կիսահայը Լավրովը գտնվում է Հայաստանում, Ռուսաստանի նոր կեղծ խաղերը խաղալով հայ ժողովրդի գլխին, ապա Ռուսաստանում գտնվող 1254 հայերը և 4800 կիսահայ գիտնական, կոնստրուկտոր և բարձր կարգի հայ աշխատողները Ռուսաստանից կարող են հեռանալ և Ռուսաստանը ծնկի կգա։ Այսինքն նրանք պարտավոր են նաև Ռուսաստանից հեռանալ, քանի որ նրանք են Ռուսաստանի էկոնոմիկայի և զենքի արտադրության հիմնական աշխատողները։ Իսկ Ռուսաստանը հիմնականում արտադրում է զենք, և այդ զենքի գործարաններում կորցնելով կոնստրուկտորներ, գիտնականներ և բարձր կարգի աշխատողներ, Ռուսաստանը կկանգնի իրականում կրախի առաջ, և մեր թշնամուն չի վաճարի այն զենքը, որը հայերն են հնարել, և հայի հնարած զենքով մեր թշնամուն չի զինի հայ զինվորին ոչնչացնելու համար։ Սա պարտադրանք է, որպեսզի Ռուսաստանի հայ գիտնականները, կոնստրուկտորները և այդ աշխատողները բոլորը իմանան և հասկանան, որ հայրենիքը ավելի թանկ է, քան իրենց պաշտոնը կամ իրենց պատիվը։ Նրանք անպատիվ կմնան, եթե մնան առանց հայրենիք, իսկ ռուսացած հայը դա նման է կործանված շան, փողոցում թափարող շան։ Հետագայում Հայաստանի զարգացման մասին, որը նույնպես մեր բարեկամը ներկայացնում է, Հայաստանը պիտի զարգանա ոչ թե նրանով, ինչով աշխարհն է զարգանում ու լինել կցորդ, այլ պետք է զարգանա հիմնական, իրական, այսինքն ֆունդամենտալ գիտությամբ։ Վլադիմիր Պուտինը և այդ ջհուդ Ռուսաստանի ղեկավարը, որը նշանակովի է Ռուսաստանը քանդելու համար, Կորեան, Ճապոնիան, Չինաստանը, Հնդկաստանը, Իսրայելը և այլ երկրներ, նրանք ցանկանում են ունենալ ֆունդամենտալ գիտության իրական պատկերը, որն է ֆունդամենտալ գիտությունը, ինչ է իրենից ներկայացնում տիեզերքը, ինչ է իրենից ներկայացնում ամենափոքրիկ մասնիկը և ինչպես է կատարվում տիեզերքում բոլոր շարժումները, և դրանից հետո հայը կարող է զարգանալ թռիչքային ձևով, որը կզարգացնի թռիչքային ձևով Հայաստանի Հանրապետությանը, և այն, որ ներկայացվել է աշխարհին որպես ֆունդամենտալ գիտություն, կորցնի իր արժեքը, հենց հայերի համար կորցնի իր արժեքը, ու Հայաստանը կունենա դոմինանտ իր տեղը աշխարհում։ Սա ֆակտ է, քանի որ գիտական բոլոր ապացույցները մենք ունենք, որ բոլոր գիտությունները, դրանք խեղաթյուրված, դրանք սարքովի և ներկայացված է աշխարհին, որպեսզի աշխարհի բնակչությունը լինի ոչխարի իրավիճակում, միայն Անգլիան կարողանա, որոնք նույնպես չունեն ֆունդամենտալ գիտության իրական պատկերը, որոշ շապով նրանք որոշ բաներ հասկանում են, դրա համար նրանք կեղծում են բոլոր
գիտությունները, որպիսի ինչպես կրոնը, այնպես էլ գիտության մեջ մարդիկ լինեն ոչխար և ազգերը չկարողանան ավելի զարգանալ, քան Անգլիան։ Հայաստանի ներկայիս լրտեսական և կեղծ ծախված ղեկավարությանը վրընդելուց հետո Հայաստանը 2-3 տարվա մեջ կունենա գիտության ամենաբարձր աստիճանը և 10 տարիների ընթացքում կարող է այնպիսի սարքավորումներ արտադրել, որ աշխարը ոչ թե հաշվի կնստի, այլ հաշվի կառնի միայն Հայաստանի կարծիքը։ Նշանակություն չունի տարածությունը որքան է, բնակչությունը որքան։ Միայն գիտությունն է և ճշմարտությունն է որոշում տվյալ ազգի ճակատագիրը։